Էնդոպրոթեզավորման վիրահատությունից հետո բուժառուները բաժանմունքում գտնվում են 3-ից 5 օր։ Ինչու է գտնվում այդքան ժամանակ, որովհետև անհրաժեշտ է, որպեսզի բուժառուն կարողանա վիրահատությունից հետո արդեն նորմալ քայլել, տեղաշարժվել, սկզբնական շրջանում քայլում է քայլակի միջոցով, ստանում է համապատասխան դեղորայքային նշանակում և կախված վիճակից 3-ից 5 օր հետո արդեն դուրս է գրվում բաժանմունքից, տրվում են համապատասխան անհրաժեշտ խորհուրդներ, կա ձևաչափ, այդ խորհուրդները տրվում են բուժառուն և բուժառուն խիստ պետք է պահպանի և հետևի այդ խորհուրդներին։ Ընդ որում նշեմ, որ մենք տրամադրում ենք նաև անհրաժեշտ բոլոր պարագաներ հետվիրահատական շրջանի համար, էլաստիկ բինդ, քայլակ, այսինքն դրանք տրամադրվում են բուժառուին ուղղակիորեն։ Եվ հետագայում լավանալուց հետո արդեն, երբ որ արդեն բուժառուն կարողանում է ինքնուրույն տեղաշարժվել, արդեն այդ քայլակ և այլը վերադասվում է բաժանմունք։ Այսինքն ուզում եմ շեշտել, որ բուժառուները անհրաժեշտություն չունեն գնել էլաստիկ բինտեր կամ քայլակ։ Մեր մոտ այդ ամենը տրամադրվում է բուժառուներին։